Հաշված օրերան սեպտեմբերի 18-ին Շանթ պրեմիում HD հեռուստաալիքի արբանյակային եթերը կկոդավորվի։ Շանթ հեռուստաընկերությունը բազմիցս հիշեցրել և ուղղորդող քայլերի հերթականությունն է առաջարկել հատկապես արտերկրում բնակվող իր հեռուստադիտողին։ Նրանցից շատերը արդեն ձեռք են բերել համապատասխան ընդունիչները և քարտերը Շանթ պրեմիում դիտելու նպատակով, սակայն քիչ չեն նաև այն հեռուստադիտողները, ովքեր չեն կարողանում ճիշտ կողմնորոշվել, թե հատկապես որ եթերն է կոդավորվելու և ինչ քայլերը պետք ձեռնարկել։ Այս թեմային առնչվող հարցերի պարզաբանման նպատակով մեր տաղավարում է Շանթ պրեմիում հեռուստաալիքի տնօրեն Վլադիմիր Սահակյանը։ Շնորհակալություն, պարոն Սահակյան։ Նախ սկսենք հենց նրանից, թե ինչն է կոդավորվելու սեպտեմբերի 18-ին։ Ես կուզեմ ևս մեկ անգամ շեշտադրել, թե ինչն է կոդավորվելու սեպտեմբերի 18-ին, որովհետև շատերի կողմից թյուրըմբռնում կա, փորձը ցույց տվեց այդպես։ Սեպտեմբերի 18-ին կոդավորվելու է Շանթ պրեմիում HD հեռուստաալիքի արբանյակային, կրկնում եմ, արբանյակային հեռարձակումը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ բոլոր մեր այն հայրենակիցները Հայաստանում կամ Հայաստանի սահմաններից դուրս, եթե մեզ հետևում են արբանյակային ընդունիչների միջոցով, ալեհավակների և ընդունիչների միջոցով, ապա այդ հեռարձակումը կկոդավորվի։ Եվ նրանք, ովքեր արդեն հասել են ձեռք բերել այս մեր ընդունիչները, ես ևս մեկ անգամ կուզեմ ցուցադրել, որպեսզի բոլորին ավելի պարզ լինի, ապա այդ քաղաքացիները կարողանան շարունակել անխափան հետևել Շանթ պրեմիումի արբանյակային հեռարձակմանը։ Իսկ նրանք, ովքեր բաց եթերով, այսինքն էլի արբանյակային հեռարձակման, բայց այլ ընդունիչներով մինչ այժմ դիտել են, ամսի 18-ից հետո այլևս հնարավորություն չեն ունենա դիտել արբանյակային հեռարձակումը։ Հիմա պարզաբանենք նորից Շանթի և Շանթ պրեմիումի միջերտալներից։ Ես այժմ ևս մեկ պարզաբանում, հատկապես ուղված Հայաստանում բնակվող մեր հայրենակիցներին։ Շանթի բաց եթերը, որ բոլորը դիտում են Հայաստանում, չի կոդավորվելու։ Ես ինչու եմ դա ևս մեկ անգամ շեշտում, քանի որ բազմաթիվ զանգեր ենք ստանում, մարդիկ կարծես ընկնում են թյուրիմացության մեջ և խառնված զանգահարում և հարցում են, և այսինքն էլ չեն կարողանալու Շանթը դիտել, ինչ է լինելու, ես սկսում են նույնիսկ իրենց սիրելի հերոսների անունները տալ, արդյոք նրանց էլ չենք տեսնելու։ Եվ ես ուզում եմ հանգստացնել այդ քաղաքացիներին մեզ, քաղաքացիներին շեշտելով, որ բաց եթերը չի կոդավորվելու Շանթ հեռուստաընկերության։ Սակայն կուզեի նաև ընդգծել տարբերությունը Շանթի սովորական եթերի և Շանթ պրեմիումի հեռարձակման միջև։ Հիմնական երկու տարբերությունն է։ Առաջինը, կրկին անգամ ասեմ, որ Շանթ պրեմիումը հեռարձակվում է առանց կոմերցիոն գովազդների և այնտեղ առկա են բազմաթիվ էքսկլյուզիվ պրոյեկտներ, այսինքն կան սերիալներ, սիտքոմներ, այս եթերաշրջանում կավելանա ևս մեկ նախագիծ Շանթ պրեմիումի եթերում, Անուղելիները հումորային ժանրի սերիալ, որը հայտնի վերվարածներ սերիալի դրամաբանական շարունակությունն է 9 տարի անց, և պատկերացնում եք, ինչպիսի ջերմ ընդունելություն կունենա այն մեր հանրության կողմից, քանի որ արդեն անոնսներից մեզ ստացած զանգերը և սպասելիքները շատ խոստումնալից են։ Հիմա, որտեղ է հասանելի Շանթ պրեմիումը և ինչ է պետք անել դա ավելի լավ դիտելու համար։ Շատ լավ, Շանթ պրեմիում դիտելու մի քանի եղանակ կա, առաջին և հիմնական ամենատարածված տարբերակը դա, ինչպես շեշտեցի, արբանյակային ընդունիչներ ձեռք բերել և դիտելն է։ Կա ևս մեկ տարբերակ, արտերկրում, օրինակ Ռուսաստանում, Եվրոպայում մենք ունենք բազմաթիվ գործընկեր օպերատորներ, որոնց ցանցում առկա է Շանթ պրեմիումի եթերը։ Այդ ցանցերի օպերատորների բաժանորդները ևս կարիք չունեն անհանգստանալու, քանի որ եթե օրինակ Մոսկվայում որևէ մեկը Բիլայնի բաժանորդ է և դիտում է Շանթ պրեմիումը Բիլայնի ցանցի միջոցով, ապա այնտեղ ոչ մի կոդավորում էլ չի լինելու։ Ես սա ևս մեկ անգամ ցանկանում եմ շեշտել, որովհետև քիչ չեն նաև այդպիսի զանգերը օպերատորների բաժանորդները զանգարում և հարցնում են, կոդավորվելու է թե ոչ։ Նմանապես նաև Հայաստանում, օրինակ, Ռոստելեկոմը, Ռուսաստանում կրկին Ռոստելեկոմը Ռուսաստանի, Ֆրի Նետվորքը Ֆրանսիայում, Եվրոպայում և այսպես։ Այսինքն այն տարածքներում, որտեղ չկա արբանյակային հեռարձակում կամ, օրինակ, ալեհավակ դնելու հնարավորություն չկա, այս կարգով պետք է լինի։ Չէ, հենց կակրաս ես կուզենայի շեշտել, որ հենց այն տարածքներում, որտեղ կա արբանյակային հեռարձակման հնարավորություն, այս ընդունիչները պետք է ձեռք բերվեն։ Իսկ որտեղ չկա, անդրադառնանք այդ մյուս հարցին։
կան տարածքներ, որտեղ եւ արկա չէ արմենիական հեռարձակումը եւ չկան այնպիսի գործընկեր օպերատորներ, որոնց միջոցով մարդիկ կկարողանան դիտել շանթ պրեմիումի եթերը։ Այս ուղղությամբ եւս քայլեր են կատարվում եւ հաշված օրեր անց մենք մի փոքր փակագծերը բացելով ասեմ, որ նախապատրաստել ենք եւ կգործարկենք նոր հավելվածը շանթ պրեմիումի։ Դա կլինի ոչ միայն շանթ պրեմիումը, այլ հայկական HD ալիքների փաթեթ, եւ այդ հավելվածի միջոցով ներբեռնելով այդ հավելվածը, քաղաքացիները ընդամենը ունենալով ինտերնետ կկարողանան հետևել բարձր որակով շանթ պրեմիումի եւ մնացած ալիքների, այդ թվում Armenia HD, Shant Music եւ շուտով կմիանան նաեւ այլ հայկական հեռուստալիքներ։ Հիմա փակագծերը մի քիչ ավելի բացենք եւ փորձենք պարզաբանել, թե ինչ է ներկայացնում շանթ պրեմիումի HD փաթեթը։ Շանթ պրեմիումի HD փաթեթը արբանյակային տիրույթում այս պահին ներկայացնում է 3 ալիքների համակցություն, ես կրկին ասեմ, Շանթ պրեմիում HD, Armenia HD եւ Shant Music HD։ Դա արբանյակային տիրույթում։ Իսկ հավելվածի մեջ, երբ որ արդեն ինտերնետ տիրույթում մարդիկ կներբեռնեն եւ կդիտեն այդ փաթեթը, այնտեղ նախատեսվում են բազմաթիվ հայկական ալիքներ, հայկական ալիքների մեծ փաթեթ է դառնալու դա, եւ նաեւ նախատեսվում են թեմատիկ հենց հայալեզու ալիքներ։ Այսինքն, այլ կերպ ասած, հայկական HD փաթեթ։ Այո, այո, որը կլինի, ինձ թվում է, մեր բոլոր արտերկրում բնակվող հայրենակիցների անբաժան ուղեկիցը։ Իսկ ինչ ակնկալել շանթ պրեմիումի այս նոր պրեմիում այդ հնարավորությունից։ Ակնկալել միայն բարձրորակ եւ անխափան եթեր, առանց կոմերցիոն դաթարների, բոլոր ժամանակակից բոլոր հնարավորություններով, այսինքն եթե այդ հավելվածից կրկին խոսենք, որոշակի հաղորդումների ցանկացած ժամին հետ տալու եւ դիտելու հնարավորությամբ, մի խոսքով այս մեր ժամանակների բոլոր հնարավորություններով։ Ես այսպես հասկացա, որակ, բազմազանություն եւ ժամանակակից հնարավորություններին համապատասխան։ Այո, եւ մենք կփակենք բոլոր այդ թիրախային խմբերը, այսինքն չի լինի մեկը, որ ցանկության դեպքում չկարողանա եւ չունենա հնարավորություն դիտել շանթ պրեմիումը։ Շնորհակալություն, պարոն Սահակյան։ Շնորհակալություն։